Տնտեսությունը, գյուղատնտեսությունը վար է գնում արդեն։ Էլ գյուղում էլ ոչ մեկն է չի անում։ Նախանցած տարի որ կարկուտը եկավ, 2 հեկտար հող ունեի, ում խնդրում էի, որ ասեմ մշակեք, ասում են չենք ուզում։ Ոչ մեկն է չեն ուզում էլ հող մշակեն։ Դրանով է գյուղատնտեսությունը գնում է, всё։ Նենց անեն, մի բանով աջակցեն, այսքան դեղորայքը սաղ գիտեն, որ թունի քիմիկատների ինչ գներ է, առնում, բերում, սրսկում, սաղ, սա սենց իրան չի էլ եղել, օդից չի կախվել։ Բերեն անեն, մենք էլ էլի տենանք, որ մեզ աջակցում են, մենք էլ էլի շահագրգռվենք, աշխատենք, գյուղատնտեսությունը աճեցնենք, բայց հիմա որ սենց գնում է, գյուղատնտեսություն էլ չենք ուզում, էլ ոչ մի բան էլ անենք։ Մենակ ամիս տարեկան 200-300 հազար դրամ հարկ ենք տալի հողերին, բայց հողից դախոտ է չունենք։ Ցորեն ունեինք, վարի գնաց, ամեն ինչ էլ ունեինք, ամեն ինչ էլ զբաղվում են, սաղ գյուղացիք էլ, սաղ գյուղն էլ ամեն ինչով է զբաղվում, բայց էլ ոչ մեկն էլ չի էլ ուզում ոչ մի բան անել։ Ես 2 տարի է չեմ է ուզում անեմ, այս տարի խի ցորեն արի, ու էլի վարի գնաց։